Գաբրելյան։ Շնորհակալ եմ։ Պարոն Վարդանյան, ես գիտեմ, որ դուք սիրում եք, որ ձեզ գովում են, ինչը նորմալ է, գուցե, ես էլ ակնհայտ է դա կարծում եմ, ես էլ գովում եմ, ես շնորհավորում եմ ձեզ, ֆուտբոլային լեզվով ասած լավ comeback եք արել, որտեվ երևի այս դահլիճում ընդդիմադիրներից միակն եք, որ ավելի բարձր տեղ եք հավակնում։ Դուք չպատասխանեցիք կամ ինձ այդքան էլ գուցե հետաքրքիր չի, թող ընտրողները հետագայում որոշեն, արդյոք դուք մանրամասն ասացիք ինչի եք դուրս եկել, թե դուրս չեք եկել, բայց որպես ձեր ազգային ժողովի նախագահի թեկնածությանը, չեք կարող ավել պարզաբանել եք, բայց որպես ձեր թեկնածության համար քվեարկող անձ, ես կուզենամ իմանալ, ինչ պետք է լինի Հայաստանի Հանրապետությունում, որ դուք պաշտոնը ստանձնելուց հետո որոշեք լքել ազգային ժողովը։ Կարող եք երկու պատճառ ասեք։ Պատճառ համար 1՝ իմ թիմի որոշումը։ Եթե Ուժեղ Հայաստան խմբակցությունը որոշում կկայացնի, որ ես պետք է մանդատս վայր դնեմ, ես այն կդնեմ, առանց որևէ վայրկյան վարանելու։ Եւ գտնում եմ, որ Ուժեղ Հայաստան խմբակցության բոլոր պատգամավորների մոտ պետք է լինի դա որպես առաջնահերթություն։ Դա նաեւ կարգապահությունից է բխում։ Երկրորդը, ըստ իրավունքի, եթե լինեն ազգային ժողովի արտահերթ ընտրություններ, այդ ժամանակ մանդատը ինքնըստինքյան կսպառվի։ Ի դեպ, լեգիտիմության տեսանկյունից խնդիրների մասով չի բացառվում, որ 9-րդ գումարման ազգային ժողովը նման իրավիճակում հայտնվի։ Ի դեպ, մի հատ հետաքրքիր հանգամանք նշենք, թվաբանության տեսանկյունից կարծես 105 պատգամավորից է բաղկացած 9-րդ գումարման ազգային ժողովը, մեկ է 6-րդ գումարման ազգային ժողովն էր 105-ից բաղկացած, բայց չեմ պնդում, հիշեք, ես թվերի հետ կապված նենց չի ամենալավ մասնագետն եմ։ Կարծես իրավիճակները նկարագրեցի, պարոն Գաբրելյան, ինձ գովալու տեսանկյունից, արդյոք դա սիրում եմ թե ոչ, քանի որ ես եւ դուք միմյանց ճանաչում ենք 2015, 16, 17 թվականներից, անկեղծ կպատասխանեմ, եթե 10 տարի հետ գնանք, դիպուկ նկարագրեցիք ինձ։ 10 տարի առաջ ենք գնում, փոխվել ենք, առնվազն մի հետաքրքիր հանգամանք ասեմ, ես մինչև ազգային ժողովի 9-րդ գումարման նստաշրջանի, այսպես ասած, նիստերի մեկնարկը նայում էի 8-րդ գումարման ազգային ժողովի նիստերը, մազերս սև էին, կարծես իսկապես ավելի երիտասարդ էի, հիմա ոնց որ ոչ թե 5 տարի անց է, այլ 15։ Եվ ձեզ այն շատերը կարող են նաև հետևություններ անել, ինչի համար է տենց ստացվում։ Շատերը չեն ասի ինչի մի մասը ձեզանից, բայց ես գիտեմ դուք իմ հետ համակարծիք եք։ Ոչ բոլորս։ Մի մասը սպիտակել է, մի մասը ոչ, օրինակ պարոն Գաբրելյանը ակնհայտորեն չի սպիտակել, արձագանք։ Շատ լավ։ Երկու պատճառները հասկացանք, ֆիքսեցինք, ես հետագայում չեմ ուզի այդպես իրավիճակ լինի, բայց ինչևէ ֆիքսեցի։ Կներեք, լիազորությունների դադարեցում է կարող է լինի։ Սահմանադրությունն է նախատեսում։ Եթե օրինակ, չգիտեմ, պատգամավորին անհամատեղելի որևէ կարգավիճակ։ Չէ, ես մանդատը դնելն էի ասում, իսկ ուզում եմ հասկանալ, աշխատավարձը կստանաք, որովհետև բավական բարձր աշխատավարձ եք ստանալու ու տնտեսական ակտիվությունը, եթե սենց պահպանվի, ինձ թվում է բոլորին է համատարած պետք է էլի բարձրանա, ուզում եմ հասկանալ աշխատավարձը կստանաք, պարգևավճարը կստանաք, եթե ասեք ոչ, ինձ խնդրում եմ որպես իրավաբան ասեք այդ, որտեվ հնչել են հայտարարություններ, ուզում եմ հասկանալ այդ որ իրավական մեխանիզմով կարա օրենքով միայն այդ եկամուտը ունեցող մարդը հրաժարվի եւ ապրի եւ գործ չունենա, օրինակ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հետ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Մեր խմբակցության ղեկավարը իր դիրքորոշումը հայտնել է։ Խմբակցության տեսանկյունից էլ է դիրքորոշումը հայտնել։ Աշխատավարձի վարձատրության տեսանկյունից մենք ունենք բացառություն ի դեմս պարոն Կարապետյանի։ Միաժամանակ պարգևավճարների հետ կապված ունենք հստակ դիրքորոշում։ Անձնապես, անհատապես որևէ պատգամավոր պարգևավճար, եթե նույնիսկ ձևական առումով ստանալու է, այն բացառապես ուղղվելու է բարեգործության, կոնկրետ մեր հայրենակիցների խնդիրների լուծման, որն էլ լինելու է բացառիկ թափանցիկության տեսանկյունից, այսինքն թափանցիկության մի հատ նոր շեմ ենք ուզում նախատեսել։ Ցույց տանք դա։ Ցույց տանք։ Էդուարդ Աղաջանյան։ Շնորհակալություն։